Միացյալ Նահանգները բազմիցս Թեհրանին առաջարկել է բանակցել, իսկ պետքարտուղարությունը պաշտոնական 8 հարցում է ուղարկել։ Հայտարել է Իրանի նախագահ Հասան Ռոհանին եւ ընդգծել, որ թեև կողմ է բանակցությանը եւ դիվանագիտությանը, բայց այս պայմաններում դրանք ճիշտ չի համարում։ Նա պատճառաբանել է, որ հիմա դիմակայելու ժամանակն է։ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը նորից անդրադարձել է Թեհրանի միջուկային համաձայնագրից դուրս գալուն եւ նշել, որ դա մեծագույն սխալ կլիներ։ Չինական Huawei ընկերությունը դեռ կշարունակի գործել Միացյալ Նահանգներում եւ հաճախորդներին ծրագրային հարմացումներ ուղարկել։ Որոշումը սակայն ուժի մեջ կմտնի միայն օգոստոսի 19-ից։ Միացյալ Նահանգների նախագահը կարծում է, որ Huawei ընկերության սարքերը իրենց լրտեսում են, հետեւաբար պետք է կասեցնել դրանց գործունեությունը Միացյալ Նահանգներում։ Ընկերությունը հայտնվել է ամերիկյան Սև ցուցակում։ Չինաստանի տեխնոլոգիական ոլորտի առաջատար համարվող Huawei-ն նույնիսկ զրկել են ամերիկյան Google-ի Android օպերացիոն համակարգը օգտագործելու հնարավորությունից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին պաշտոնը ստանձնելու հենց առաջին օրը խնդրել է Վաշինգտոնին շարունակել աջակցությունը Կիևին Ռուսաստանի ագրեսիային դիմակայելու համար եւ նորից խստացնել պայմանչոցները Մոսկվայի դեմ։ Երեք երթմնակալության օրը Զելենսկին հանդիպել է Սպիտակ տան ներկայացուցիչների հետ։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Զելենսկուն չի շնորհավորել։ Զելենսկին հանդիպել է նաեւ Վրաստանի առաջնորդ Սալոմե Զուրաբիշվիլիի հետ եւ նշել, որ կոռուպցիայի դեմ պայքարում Վրաստանի փորձը իր երկրի համար օրինակելի է։ Ավստրիայի փոխկանցլեր եւ ավստրիական ազատության կուսակցության ղեկավար Հայնց Քրիստիան Շտրախեի հետ կապված կոռուպցիոն սկանդալից 3 օր անց այդ կուսակցության բոլոր նախարարները հրաժարական են տվել։ Ավստրիայի կանցլեր Սեբաստիան Կուրցը աշխատանքից ազատել էր նաեւ նույն կուսակցության անդամ ներքին գործերի նախարարին, ինչն էլ դարձել է նրա կուսակից գործընկերների հրաժարականի պատճառը։ Ավստրիայի ներքաղաքական վիճակը լարվել էր համացանցում հայտնված տեսագրությունից հետո, որտեղ փոխկանցլերը ընտրությանը մասնակցելու համար աջակցություն է խնդրում ռուս միլիոնատիրուհուց։ Սոնա Աղբալյան, լուրեր։